Սողոմոնը իր խոսքերի մեջ մի այսպիսի խոսք ասաց. Եթե չգիտեք Սողոմոնով, նա աստվածաշնչյան աշխարհի ամենաիմաստուն մարդն է համարվում, իհարկե Քրիստոսից հետո, որտեվ ինձ համար աշխարհի ամենաիմաստուն մարդը միևնույնն է մնում Քրիստոսը, որպես մարդ, որտեվ նա երկրի վրա նաև մարդ էր։ Ժողովուրդ, Սողոմոնը, լինելով աշխարհի ամենաիմաստուն մարդը, նա ասում է արեգակի տակ նորություն չկա, արեգակի տակ նորություն չկա, նոր ավտո ահել է, նոր iPhone ահել է, ժողովուրդ, Սողոմոնն ասում է արեգակի տակ նորություն չկա, ամեն բան ի սկզբանե եղել է, մածերյան, նայեք, մածերյան եղել է, այդ մեր համար նորություն, այդ մեր աչքերի համար նորություն, մածերյան եղել է, ամեն բան կա եղել է ու նորություն չկա։ Խեմ ես խոսքերով սկսում ես այսօրվա խոսքը, որը վերաբերվում է արհեստական ընդհատումներին, աբորտին, որովհետև մի բան պետք ասեմ, որ գալիս է հին կտակարանից, որ գալիս է հազարավոր տարիներ առաջ կատարվող մի բանից, մողոք անունով մի պիղծ կուրք ա եղել, որին պաշտում էին հեթանոսները, որին պաշտում էին նաև հրեաները որոշ ժամանակներ, եւ Աստված ուղարկում է ժողովրդին իր խոսքը եւ ասում է, ուշադիր լսեք, թե ինչ է ասում Խեպտացիների 18:21, կա ինչ որ մեկը, որ կգրի այս համարը այստեղ, Խեպտացիների 18:21 համարում էսպես ասում, քո սերնդից ոչ մեկին մողոքի համար կրակի միջով անցկացնելու չթողնես, եւ քո Աստծո անունը չպղծես, ես եմ Տերը, ահա Տիրոջ հրամանը երկնքից գալիս է Խեպտացիների գրքի մեջ եւ ասվում է, որ քո երեխային, քո ժողովրդին չտաս։ Գիտեք ինչ էր կատարվում այն ժամանակ, ուրեմն երեխաներին, մանուկ երեխաներին մողոքին էին զոհում։ Գիտեք ոնց էր դա կատարվում, Տերը օրհնի, ով գրեց այս համարը, Քրիստոսը թող օրհնի քեզ։ Ժողովուրդ, ուրեմն այսպես էր կատարվում, մողոքի պատկերով ստեղծված, իրենց կուրքի պատկերով ստեղծված ինչ որ մի տարածք կար, կարծեմ դա երկաթներից թե քարերից պատրաստված ինչ որ մի բան էր, մողոքի դեմքով բանով, որտեղ որ բերանը բաց ու մեջը լիքը կրակ էր վառվում, կրակ, բոսկրտուն կրակ, ահեղ կրակ էր վառվում, դժողքի կրակը կարծես հա այսպես ասած վառվում էր, ու երեխաներին վառում էին այնտեղ որպես ընծայում մողոքին։ Պատկերացնում եք, մայրը, հայրը իր երեխային գցում է այդ կրակի մեջ իբր թե պաշտամունք իրենց մողոք աստծուն, եւ այսօր ոչ մի բան չի փոխվել, այսօր մողոքը գործում է հազարավոր տարիներ հետո, եւ այդ դժողքից եկած կրակը այսօր էլ գործում է, ուշադիր լսեք, այսօր մողոքը գործում է, բայց երեխաների աղաղակը ու ճիճը, երբ որ գալիս էր այդ վայրից, որտեղ որ դիտում էի, ես երբ որ մտածում էի, խորում էի, ես հասկացա, որ գիտեք ինչ հասկացա, մողոքը այսօր էլ կա, եւ նա կանգնած է աբորտի ետևում, մողոքը կանգնած է աբորտի ետևում, ուղղակի այսօր մողոքը շատ ժամանակ անձայն է գործում, անձայն, եթե այն ժամանակ երեխաները ճչում ու աղաղակում են, հիմա երեխաները տարապում ու տանջվում են, հենց որովայնի մեջ սկտրտում են երեխային, սպանում են երեխային, տանջում են երեխային, ու այդ կտորները հանում են երեխային մորփորի մեջից, եւ այս ամենի ետևում կանգնած է այդ պիղծ մողոքը, դժողքը ցնցում եւ ուրախանում է ամեն մի աբորտի համար, դժողքը ցնցում է, սատանան ուրախանում է, եւ գիտեք ինչ են կոչում այսօրվա աշխարհը, կոչում են անցանկալի հղիություն, անցանկալի հղություն, հղիություն, ի՞նչ է կոչվում անցանկալի հղիություն։ Ժողովուրդ, ամեն ինչի մեջ հոգևոր իմաստ կա, ամեն ինչի մեջ հոգևոր նպատակ կա, դուք նայում եք ֆիզիկական բաները, բայց ես ֆիզիկական բաները հոգևոր աչքերով եմ նայում, դուք քննում եք ֆիզիկական բաները եւ դուք ունեք արդարացում, բայց ես նայում եմ ֆիզիկական բաները եւ ունեմ հոգևոր բացատրություն, կրկնում եմ, դուք նայում եք ֆիզիկական բաները եւ դուք տեսնում եք արդարացում, բայց ես տեսնում եմ այդ ֆիզիկական բաները եւ ունեմ հոգեոր բացատրություն, եւ ես բացատրում եմ ձեզ, որ ինչքան էլ որ արդարացում գտնես,
Եվ ես նաև այդ արդարացումներից կխոսամ, բայց ինչքան էլ որ արդարացում գտնես, մեղքի անունը մնում է մեղք, դժոխքի անունը մնում է դժոխք, իսկ երկնքի անունը շարունակում է հազարավոր տարիներ մնալ երկինք։ Չգիտեմ, որոշները հիմա չարացած աչքերով նայում են ինձ, այս տղեն էս ինչ ա խոսում, գիտես ինչ ես դու չարացած աչքերով նայում, որտեր ժամանակին գործել ես այս մեղքը, որտեր ժամանակին գործել ես այս ամենը, այս չարիքը, բայց սիրելիս մնա վերջում քո համար էլ խոսք ունեմ, դու հիմա շարունակում ես չարացած հայացքով նայել, ես քեզ չեմ ընդհատում, շարունակիր նայել, բայց միջև վերջ նայիր, որտեր քո համար էլ խոսք ունեմ պահված, քո համար էլ խոսք ունեմ պահված, երկու տեսակի աբորտ, կամ արեստական ընդհատում, մեկը դեղորայքային վիճակով են երեխային սպանում եւ մյուսը գործիքներով կտրտում են երեխային։ Երբ որ ես այս խոսքը պատրաստում էի, երբ որ ես պետք է խոսեի սրա մասին, ես դուք չեք պատկերացնի իմ ապրումները, դուք չեք պատկերացնի իմ ցավ, ասում եմ Տեր, ինչի ինձ տվեցիր։ Ես սիրում եմ խոսամ սիրո մասին, ես սիրում եմ խոսամ խաղաղության մասին, ես սիրում եմ խոսամ Քրիստոսի շնորհքի մասին։ Տեր, ինձ այսպիսի բաներ ասա, որ խոսամ։ Ինձ ասում ես աբորտից խոսա, հասկանում եք ամեն անգամ ես տեսահոլովակները լսում եմ, տեսնում եմ, քննում եմ ու իմ համար ցավ եմ ապրում ես, հասկանում եք, իմ համար դժվար է խոսալ սրա մասին, այնպես չի, որ իմ, ես այսպես ցնծությամբ եկել եմ, որ խոսամ մի բանի մասին, որի անունը մարդասպանություն է, իմ համար սա դաժան է, սա մանկասպանություն է և պետք է մենք սրա մասին տեղեկացված լինենք, ես նույնպես ցավ եմ ապրում, հասկանում ես, եւ դրա համար պետք է լսենք ու իմանանք։ Ուրեմն մողոք բառը բնագրով մելեխ բառն է, եբրայերեն մոլեխ բառն է, եբրայերեն մելեխ նշանակում է արքա, ինքն իրեն արքայա կոչում, մեկը ով իրեն առաջ որ ուզում է ընծայեն երեխաներին, ես խոսում եմ անհրաժեշտական ընդհատումներ կատարող այդ հրեշի մասին, որը ցնցում եւ ուրախանում է, ամեն մեկը ովքեր որ նման բանի են գնում, նրանք մողոքին են զոհ կատարում, սա բաց ճիշտ ձևով ես ես հոգևոր դաշտ եմ բացատրում, թե ինչ ա կատարվում, երեխաների ձայնը, աղմուկը, երեխաների այդ կրակի մեջ տանջվելու բաները, մենք հիմա լսում ենք ու դատապարտում ենք, բայց այսօր աշխարհիկ, այսօրվա աշխարհը արդարացնում է օրենսդրությամբ, օրենքով արդարացնում է այն, ինչ որ մենք դատապարտում ենք տարիներ առաջ կատարված այս բաները։ Ինչ եք մտածում, ինչ որ բան փոխվել է, ինչ որ բան փոխվել է, մողոք այսօր էլ է գործում, ուղղակի իր գործել է ոչ նա փոխվել, բայց ինքը կա, ինքը մնացել է, կրկնում եմ, արեգակի տակ ոչ մի բան նորություն չի, արեգակի տակ ոչ մի բան նորություն չի, Աստված երեխային կյանքը պարգևում, բայց մողոքն ասում է՝ «Տուր ինձ»։ Ես հիշում եմ Աստվածաշնչյան մի համար, հենց որ մտքիս եկավ, որտեղ որ ասում է՝ «Որ երեխան, որ բացի իր մոր արգանդը եւ ծնվի, նա սուրբ պետք է համարվի իմ համար», ասում է Տերը։ Իսկ մողոքն ասում է՝ «Տուր ինձ»։ «Տուր ինձ»։ Եվ ես կարող եմ մի բան ասեմ քեզ։ Գիտեք, Սատանան, երբ որ ուզում է Աստծուն ցավ պատճառի, երբ որ մեկ ուզում է ինչ որ մեկին ցավ պատճառի, կպնում է իր երեխային, որտեվ եթե ես քեզ վիրավորեմ, դու կուլ կտաս, բայց երբ որ ես քո երեխային վիրավորեմ, դու կուլ չես տա, դու ամեն գնով կգաս ու ի հարցերդ կլուծես իմ հետ, երբ որ Սատանան ուզում է Աստծուն կպնի, նա կպնում է իր երեխաներին, որտեվ Աստված ասես, դուք իմ զավակներն եք, մենք Աստծո զավակներն ենք, եւ Աստծուն կպնելու համար նա ընտրել է այս ճանապարհը իր զավակներին, Աստծուն չի կարա ցավ պատճարի Սատանան, Սատանան Աստծուն ինչ էլ ասի, Աստված միևնույնն է մնում Աստված, բայց Աստծո հանդեպ վրեժխտրություն լցվելով նա ուզում է, որ իր զավակներին կպնի։ Նորից հիմա վերադառնում ենք մեզ, երբ որ մեզ մեկ ուզում է ցավ պատճարի, նա ցավ է պատճառում մեր երեխաներին, Սատանան ստրատեգիա ունի, նա վերցնում է երեխաներին, նա ասում է՝ «Տվեք ինձ, դեռ չծնված, ընծայեք ինձ, կտրտեք ու սպանեք իմ համար»։ Սա Սատանան է, նա ուրախանում է, նա ցնցում է։ Իսկ ինչ է կատարվում այսօր, եթե ես վիճակագրությունները այսօր բացեմ, դուք կփշաքաղվեք ուղղակի այն ամենից, ինչ որ կատարվում է մեր շուրջը։ Ուրեմն ազգությամբ սերբ բժիշկը, մանկաբարձ,
իր անունը գրել եմ մոտես, Ստոյան Ադեշևիչ, գրգնում եմ, Ստոյան Ադեշևիչ, չգիտեմ որոնք, որքան մարդա ճանաչում նրան, նրա անուն ազգանունը սա է, Ստոյան Ադեշևիչ, հիմա ուշադիր լսեք ինչ եմ ասում, այս մանկաբարձեմ, բժիշկ մանկաբարձեմ, իր կյանքի ընթացքում 48,000 արհեստական վիժեցում է կատարել, 48,000 արհեստական վիժեցում է կատարել, Եվ նա պատմում է, որ դու միատե թիվը մտածեք ու լսեք հաջորդի ինչ եմ ասում։ Երբ որ կատարում է իր հերթական արհեստական վիժեցումը, ասում է, երբ որ կտրտում է, որ պետի հանի, ասում է, ինձ թվում է, ես էսա պետք է միատ ոսկորի կտոր հանեմ, կամ ես իմիչ, ասում է, ու իմ ձերքի մեջ հայտնվում է սիրտ։ Երեխայի սիրտը, ասում եմ իմ ձերքի մեջ բաբախում էր այդ սիրտը, ասում եմ զգում եմ թե ոնց է ինքը գնալով դանդաղում, ու եկավ մի պահ, որ ինքը կանգ առավ, ասում եմ ես հասկացա, որ ես մարդասպան եմ, դուք ինչ չեք լսում, այս Ստոյան Ադեշևիչ ասում եմ ես հասկացա, որ ես մարդասպան եմ, ասում եմ, գիտեք ինչ ասում, Ասպա երեկ ամսեկան երեխան, նա ուներ մատներ, նա ուներ նրա ոտքի և ձերքի մատները ձևավորված էին, ասպա նա նրա ներքին օրգանները ձևավորված էին, նա ուներ մատնա հետք, ասպա ես նրան սպանեցի, այս մանկաբարձը հասկացա, որ ինքը մարդասպանա, ու ասպա այդ կասկացները ինձ տանջում էին, Այդ կասկածներից դա, գիտեք ինչ նրա մոտ սկսվեց երազներ, նա սկսեց իր երազի մեջ տեսնել երեխաներ, նա սկսեց իր երազի մեջ տեսնել պատանիներ, երեխաներ, երիտասարդներ, ասում վազվզում էին, մեկն էր սև ու սպիտակ շորերով կանգնած էր ու նայում էր, ասում շնորհակալ եմ նվերի համար, ասում տեսնում եմ, որ ամեն անգամ ինձ տեսնելուց այդ երեխաները վախենում են, փախնում են ու միտեղ պատսպարվում են, ասպա հենց ինձ տեսնում են, փախնում են, հենց ինձ տեսնում են, վախենում են, ասպա ես ամեն անգամ այդ երազն եմ տենում, բայց չի հասկանում ինչ է կատարում, ովքեր են իրանք, ինչ են ուզում, ասպա մի անգամ էլ երազ եմ տեսնում էլի նույն երազը, ասպա մոտենում եմ այս անգամ, ասում եմ այդ սև ու սպիտակ շորով մարդուն, ասպա մոտենում եմ այդ սև ու սպիտակ շորով մարդուն, ասում եմ, կներեք, ասում եմ, ինչու, ովքեր են այս երեխաները, Ովքեր են այս երիտասարդները, ինչ են ուզում ինձանից, ինչու են փախչում իմ երեսից, եւ այդ մարդը ասեց, նրանք քո ձեռքով սպանված երեխաներն են, այդ մարդը վերակենում շոկի մեջ ընկած վերակենում ու ասում է, գնում է, մոտենում է, մտնում է իր հիվանդանոցը, ուրեմն այդ տնորենության ասում է, որ ես այլևս արհեստական ընդհատումներ չեմ անելու, Իր աշխատավարձը երկու անգամ կրճատում են, իր աղջկան հեռացնում են աշխատանքից, իր տղային թույլ չեն տալի, որ ընդունվի համալսարան, եւ նա անցնում է փորձությունների միջով։ Հետո ինքը սկսում է հեռուստալիքով սկսում է հաղորդումներ վարել, որտեղ որ խոսում է աբորտի դեմ։ Այս մարդը, որ 48,000 երեխայի է սպանել, դարձիա գալի, ապաշխարում է 48,000 երեխայի է սպանել, հասկանում եք ինչ է կատարվում, հասկանում եք ինչի է, ինչ է կանգնած աբորտի հետևում, ինչ է կանգնած արհեստական ընդհատումների հետևում, մարդիկ, երեխաներ, որոնք ունեին շնորհներ, որոնք ունեին տաղանդներ, որոնք ունեին նպատակներ, որոնք ասելիք ունեին այս աշխարհին, սպանվեցին, ու գիտեք, ես մտածում եմ, ասում եմ, այդ սպանության ետևում ովքեր են կանգնած, երեք հոգի, առնվազն երեք հոգի են կանգնած, դա կարա լինի իրա մայրը, իրա հայրը և բժիշկը, նրանք երեքն էլ դատաստանի օրը տիրոջ Քրիստոսի առաջ պատասխան են տալու, իրենց ձեռքերի արյունը աղաղակելու է, բայց ետ դարձի ճանապարհ կա, ինչ մեղք էր, որ կատարած լինես, ճանապարհ կա, ճանապարհ կա ազատվելու, փրկվելու այդ ամենիչից, բայց ես դրա մասին ավելի ուշ կխոսամ, ամեն տարի 150,000 կին է մահանում անհաջող վիրահատության հետևանքով, և 300,000
300 հազարը հաշմանդամ են դառնում կրկին անհաջող արհեստական ուրեմն աբորտի հետևանքով եւ շատերը մեկ անգամ աբորտի հետևանքով չեն կարողանում այլ երեխա ունենալ կամ երեխան մեծ հասակում արդեն վիճան 8-րդ 9-րդ ամսում վիճում են որովհետեւ հետևանքը ուրեմն աբորտ է հիմա լսեք Հայաստանում թիվը ինչ է կատարվում կանանց 45% աբորտի է դիմել շատերը դες թվերի մասին չգիտեք շատերը տեղյակ չեք 45% Չեք զգում որ սարսափելի է Հարցերի համար հետո կպատասխանեմ Ժորժան այսօր հարցի չեմ պատասխանում Խնդրում եմ ուշադիր լսեք 45% Հայաստանում աբորտիա դիմ է 37% Հայաստանում կանանց գոնը մեկ անգամ աբորտիա գնաց է Եվ հիմնականում սերի պատճառով են կատարում աբորտները։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Եվ մարդիկ էլ կան ու կանգնում ասում են, ինչի համար Աստված թույլ տվեց Հայաստանում պատերազմ, ինչի էին արու զավակները սպանվում թշնամու կողմից, որտեվ Աստծո աղջիկներին սպանել էին, որտեվ Աստծո աղջիկներին սպանել էին դեռ չծնված, որտեվ տղամարդկանց դուր չէր գալի, որ իրենց առաջնեկը կարա աղջիկ լինի եւ աստված թույլ տվեց գիտեք աստված շարեց սատանեն արեց բայց նա ուներ իր ձեռքում կոզեր կներեք այս բառը որ օգտագործում շատ բանով եմ արտահայտում բայց մարդիկ կան կանգնում ասում են ինչի աստված թույլ տվեց պատերազմներ հիմա հասկացաք հիմա հասկանում եք ինչ է կատարվում հիմա հասկանում եք 2002 թվականին Հայաստանում ընդունվում է օրենքով աբորտ կատարելու իրավունքը 2002 թվականին այս չարիքը մտնում է Հայաստան մենք շատ ենք քննադատում կաթոլիկներին բայց կաթոլիկները արգելել են բոլոր երկրներում աբորտը բայց այսօր հպարտանում ենք առաջի քրիստոնյա երկիրն ենք հասկանում եք բայց եթե այսօր 100-120 հոգի նայում են եթե այսօր մենք կանգնենք ու ասենք գիտեք ինչ սա մեր երկիրն է եւ մենք պայքարելու ենք մարդասպանության դեմ երեխաները պետքա ծնվեն ձեր բյուջեներից միլիարդավոր դրամներ ու դոլարներ տրիլիոնավոր դոլարներ գնումա տարբեր աղբերի վրա այդ աղբերի տեղը տեղեր բացեք որտեղ որ ծնված երեխաները կգնան այնտեղ ու չեն սպանվի երեխաները կգնան այնտեղ ու կապրեն ու կարարեն ու կմեծանան այսօր որ ամեն մեկը ասում է որ նայում ենք մենք կարայինք չլինեինք ինչ որ մեկերի թեթև ձեռքով բայց այսօր կանք որտեւ խելամիտ են մտածել մեր ծնողները որտեւ մեր ծնողները խելամիտ են մտածել որտեւ չեն սպանել մեզ բայց մենք կարայինք սպանված լինեինք ինչա կատարվում Գաղատացից 1:15-ում ասում է, բայց երբ Աստված բարեհաճեց իմ մոր որովայնից ինձ ընտրել ու իր շնորհի միջոցով ինձ կոչել, մենք դեռ չծնված Աստծո ականջներին հայտնի ենք եղել, Աստծո մտքի մեջ ենք եղել, իսկ մարդիկ կան մտածում են, որ գիտեք բժիշկներին ինչ են ասում, ուշադիր եղեք, բժիշկները մարդ են ու իրանք էլ ունեն խղճ մտանք, բայց իրենց խիղճը սպանել են, գիտեք ոնց, ասել են դե իրանք դե այդ որ դուք կատարում եք իրանք հլը որ մարդ չեն իրանք երեխաներին վերաբերվում են կարծես կույրաղիկ կարծես ինչ որ օրգան են հերացնում մարդու կնոջ որովայնի մեջից բայց այդպես չի նրանք մարդ են նրանք դեռ չծնված մարդ են եւ 40 օրեկան արդեն նրանք ունեն հոգի աստծո հոգին այդ երեխայի հենց առաջին օրվանից լավ այսպես առաջին օրվանից այդ երեխաների մեջ են ժողովուրդ կապչունի քանի շփաթական է որեկանը երբ որ կատարվում է աբորտ արհեստական ուժեցում երեխան սպանվում է մորբորի մեջ մորբորվայնի մեջ սա էսպես է սա ճշմարտությունն է սա իրականությունն է երբեք դու եղիր այն մարդը ով կտարածես այս լուրը ու կասես մի արեք այս բանը մի արեք այս սպանությունը սա սպանությունն է հասկանում եք տարեկան 150,000 սամենակ
կանաց մասնեմ խոսում անհաջող անարիստական վիրահատություն հետևանքով սպանվում են, մահանում են, չեն սպանվում, մահանում են, մի գնացեք այս քայլին, խելամիտ մտածեք, դրա համար ճիշտ ընտրություն կատարեք, ճիշտ քայլեր արեք, երբեք մի գնացեք այդ քայլին ու մի սպանեք ձեր չծնված երեխային, դուք ուղղակի վերակացուներ եք ձեր դեր չծնված երեխաների ու ծնված երեխաների վրա, մենք ժամանակավոր ենք այս կյանքի վրա, դուք սպանում եք Աստծո երեխաներին, դա միջև ձեր երեխան լինելը դա Աստծո զավակներն են, եւ դուք իրավունք չունեք դանակ բարձրացնելու իրանց վրա, դա իրավունք չունենք մենք դանակ բարձրացնելու ձեր չծնված երեխաների վրա, դուք իրավունք չունեք, դուք ուղղակի վերակացուներ եք, դուք լինեք մայր եւ հայր, դուք նրանց վրա Աստծո կողմից կարգված վերակացուներ եք, դուք իրավունք չունեք նման քայլ կատարելու, մի արեք ու մի բերեք այս չարիքը երկրի վրա, այ դրա համար ա որ այսքան հազարավոր աբորտներից 2002 թվականին օրենքը մտավ եւ անցել ա 18 տարի, հա 19 տարի, այդքան երեխաների արյունը, ինչպես գրված ա, Աբելի արյունը աղաղակում էր, որ Կայենը սպանեց Աբելին, ասում ա արյունը աղաղակում էր, Աստուծուն ասում էր, այսօր հազարավոր երեխաների արյուն աղաղակում ա, եւ դրա համար պատասխանը չի ուշանում, մի արեք նման բան, թողեք նրանք ծնվեն, թողեք նրանք մեծանան, թողեք նրանք գան աշխարհ ու արարեն, ու այդ իրենց մեջ տաղանդը մի սպանեք ձեր երեխաներին, նրանք մեղավոր չեն, նրանք մեղավոր չեն, որ դուք իրենց անցանկալի եք համարում, գիտեք մի բան ասեմ ձեզ, սրա մասին խորհեք ու մտածեք, դեր չծնված երեխաները իրանքը զգում են ու հասկանում են, նույնիսկ ձեր խոսակցությունները նրանք կարան վերառնեն, ես սա ուղղակի չեմ ասում, ես երբ որ դպրոցական էի, ես ուսումնասիրում էի ջրի հետ կատարվող այն, երբ որ ջուրը դնում ես ռոք երաժշտության տակ եւ դնես Մոցարտի երաժշտության տակ, նրանց սա հասարակ բան եմ ձեզի ասում, նրանց մեջ գտնվող մոլեկուլների, ջիջների շարժը տարբեր է լինում, եւ երբ նրան օգտագործում ենք մեր օրգանիզմի մեջ, անկախ կախված նրանից թե ինչ երաժշտության տակ ա եղել, ինչպիսի հանգստության վայրում ա եղել, այդպիսի ազդեցություն ա թողում մեր վրա, ժողովուրդ, եթե ջուրը ունի իր մեջ ինֆորմացիա կրելու ունակություն, որքան ավելի չծնված երեխաները իրենց մեջ կրում են այդ ամենիչը, եւ նրանց, ում որ մերժված եք համարում, ում որ անցակալի եք համարում, նրանց կյանքում մերժվածության այդ մերժվածության հասկացողությունն եք սերմանում, ձեր չծնված երեխաների համար աղոթեք, եթե նույնիսկ զույգերից մեկը հրաժարվում ա, պայքարեք եւ չգնաք նման քայլերի, ամեն բան թողեք, բայց գնացեք Աստծո խոսքի հետեւյալ, ես չեմ անելու նման բան, այդ երեխան պետք ա ծնվի, նա ասելիք ունի այս աշխարհում, նա անելիք ունի այս աշխարհում, նա տիրոջ զավակն ա, միջև քո զավակը կլինի, նա տիրոջ զավակն ա Քրիստոս Հիսուսի անունով, չանեք նման բաներ, հեռու կանգնեք, եւ ովքեր որ արել են նման բաներ, խնդրում եմ արձագանքեք, եւ եթե ուզում եք ապաշխարության աղոթքանել, արձագանքեք, մենք այսօր աղոթելու ենք, մենք այսօր գալու ենք տիրոջ առաջ, մենք այսօր թռվելու ենք տիրոջ առաջ, ասենք Տեր, ներիր մեր մեղքերը, որտեղ մենք անգիտակցաբար ենք արել, որտեղ մենք չենք հասկացել, որ մենք մողոքին ենք զոհում, որ մենք մողոքին ենք զոհում նրանց, մողոք այսօր դու լացելու ես, այսօր երկինքը պետքա ցնցա, այսօր ապաշխարության ձայնը ցնցություն պետքա դառնա, երեխաների հոգիները երկնքում ա, բայց այս մեղքը ձեր ձեռքերի վրա ա, ովքեր որ կատարել են, թող Տերը ների Հիսուսի անունով, Հիսուսի անունով, եթե մարդիկ կան, որ արել են, համարձակ արձագանքիր, ասա ես արել եմ եւ ուզում եմ ապաշխարեմ, եթե արել ես, կամ եթե դու ամուսինն ես եղել եւ դու դրդել ես նման քայլի, կամ աչք ես փակել, կամ դու ձայն չես անել կրկին, ապաշխարելու կարիք ունես, այստեղ տեսնում եմ, որ գրել են, քույր, այսօր քո համարձակությունը կբերի քո ապաշխարությունը, կանելի մարդիկ, ովքեր որ կմտնեն ուրիշ մոտիվներով այստեղ, խնդրում եմ ուղղակի փակեք իրենց SMS-երը, թող միայն մնան նրանք, ովքեր որ տիրոջ ներկայության մեջ են, ահ Տեր, փառք ես Հիսուս քո լինելու համար,
հիմա ապաշխարության աղոթք ենք անելու, եկեք նաև մեր երկրի համար ապաշխարենք, եկեք մեր ազգի մայրերի համար ապաշխարենք, ովքեր արել են մի ժամանակ այս քայլը, եկեք փակենք այս մարդուն, տեսնենք մոդերատորները զբաղված են, ես ուզում եմ ապաշխարել թղթերներից, անպայման քույրս, Քրիստոս այսօր պատրաստ է շնորհքով ներելու, իր արյունով լվալու և քո ձեռքերը կմաքրվի, ամեն մեկի ձեռքերը կլվանա, ողուն ձեռքի որ արյունոտ են, ձեռքերը կլվանա Տերը, բայց այս քայլը պետք է քո սրտի մեջից պետք է դուրս գա, գիտեք, հա, դե հարազատներս, ես չեմ խոսում այն դրվագի մասին, որ մոր կյանքն է վտանգված, ես դրա մասին չեմ խոսում, ես խոսում եմ, որ Լիլիթ ջան, Աստված ներելույա, եթե ապաշխարենք այսօր, հիմա, եկեք բոլորս, եկեք այն մարդիկ, ովքեր որ արել են, այստեղ արձագանքեցին, մենք հիմա կաղոթենք ձեր համար, հետո օբշիպո, ամբողջ երկրի համար ենք աղոթելու, որ Տերը ների և Տերը այս ողորմությունը անի, ծնկի արի քույրս, եթե հարմար չի ձեռքը դիր սրտիդ, ես ուզում եմ քո համար աղոթք անեմ, և կրկնիր իմ հետևից այս խոսքերը, եթե արել ես այս սխալը Տեր, ես գիտակցում եմ, որ գործել եմ մի մեղք և սպանել եմ իմ դեռ չծնված երեխային, ես գիտակցում եմ, որ դա իմ ձեռքերի վրա է նրա արյունը, ես գիտակցելով քո առաջ եմ գալի և քո ողորմությունն եմ խնդրում, քո շնորհքը, որ կների ինձ և կմաքրի ինձ և կտա այս մեղքից ազատություն, Հայր, Հիսուսի անունով ներիր ինձ, իմ գործած սխալի համար, ես զղջում եմ և ապաշխարում եմ քո և երկնքի առաջ, Հիսուս Քրիստոսի անունովը, ամեն, ամեն, Քրիստոսը այսօր քեզ ներեց, այսօր քո ձեռքերը մաքուր են, այդ նման քայլ անողներին թույլ չտաս, որ անեն, կանգնիր, բարեխոսիր, նրա հետ գնա, հանդիպիր և խոսա, և թույլ չտաս, սա թող լինի բարի գործակից, թող քո արարքը այլևս լինի վկայություն, որ դու ապաշխարել ես, և գնա գտիր այն մարդկանց, ովքեր որ նման բան կուզեն անեն, մի թույլ տուր, խոսա իրանց հետ, ես ուզում եմ միասին աղոթենք Տեր օրհնի բոլորիդ, եկեք միասին աղոթենք երկրի համար, նման բան անողների համար, Հայր Հիսուս, Տեր իմ Աստված, մենք աղոթում ենք մեր երկրում կատարված այդ համատարած մարդասպանությունների, երեխայասպանությունների մասին, Տեր իմ Աստված, ողորմիր այս երկիրը, Տեր ներիր այս երկիրը, ողորմիր և քո արյունը, Քրիստոսի արյունը, թող լվա և մաքրի այս մեր երկրի մեղքը, մեր անօրենությունները, մեր գործած չարիքները, այսօր ողորմություն արա, Տեր Հիսուս, շնորհակալ ենք, որ դու փառահեղ Աստված ես, շնորհակալ ենք, որ դու ներող Աստված ես, օրհնիր մեզ, Հայր, ողորմիր մեզ, Հայր, և այդ արյունը թող չպահանջվի մեր երկրից, Հայր, հասատագրիր մեզ, Տեր, այդ մեղքի կապանքից, և թույլ տուր, որ ամեն մեկից հասնի այս հասկացողությունը և այս գիտությունը, որպեսզի կորստյան չգնանք, Հայր, առանց քո գիտությունը չիմանալու պատճառով, Քրիստոս մեր Աստված, շնորհակալ ենք, որ դու մեզ հետ ես, մեր կողքին ես, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, ամեն, ես այս եթերը կաշխատեմ տեղադրեմ YouTube-ում, տեղադրեմ Facebook-ում և ովքեր որ կեսից են միացել, դու կուզես քո բարեկամը տեսնի այս եթերը և դու կարաս հանգիստ իրան ուղարկես, որ ինքը ամբողջական տարբերակը նայի, ժողովուրդ ջան, Տեր օրհնի ձեզ, ուշադիր եղեք, Քրիստոսի առաջ մաքուր եղեք ու սուրբ եղեք, միաբանության կապը ամուր պահեք, աղոթքների մեջ եղեք, Սուրբ Հոգու հետ հաղորդակից եղեք, և Տերը ձեզ կպահի ամեն մահվան գնացող ճանապարհներից, Տիրոջ անուն թող փառավորվի ձեր կյանքի մեջ, եղեք այլևս օրհնված Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, ձեզ բարի ու խաղաղ գիշեր եմ մաղթում։